հեքիաթ գույներ կամ ծիածան։ Քեզ այդ քաղաքը կտանեն մեր հերոսները իսկական։ Քաղաք, որտեղ երազանքներն դառնում են իրական, որտեղ աշխարհն է մեր մանկության։ Բում բումիկ, հեքիաթային աշխարհ, դու նոր լույս ես, բում բումիկ, կախարդական քաղաք, դու հրաշք ես, բում բումիկ, ժպիտը քո թակի տոտները, բում բումիկ, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի, սիրո լցրու սրտերը դու ամենքի։ Есть одна награда. Եթե որոշել եք ձեր փոքրիկի ծնունդը նշել տանը, դպրոցում կամ մանկապարտեզում, ապա զանգահարեք եւ ուրախ ծաղրածուն ու հեքիաթի հերոսներ այցելելով ձեզ, այն կդարձնեն հրաշքներով լի տոն։ Անակնկալ մատուցեք նաև ձեր բարեկամների եւ ընկերների փոքրիկներին։ Բարև ձեզ, սիրելի երեխաներ, այսօր նորից հրաշքների աշխարհում նարնջագույն փղիկում ենք մենք։ Այսօր մենք միասին Տաթևիկի հետ ձեզ կսովորեցնենք, թե ինչպես կարելի է սովորական կտորի ներկերով նկարել, օրինակ, այսպիսի հրաշք աղջիկ։ Վրացիկ։ Սկսենք եզրագծել, Տաթևիկ։ Մազերն ինչ գույնով անենք։ Շատ լավ, նախ եւ առաջ դեղինը վերցնենք ու սկսենք եզրագծել, որպեսզի ստանանք մազերը։ Ինչպես նախորդ հաղորդման ընթացքում մենք նշեցինք, այս ներկերը պետք է չորացնել, այնուհետև նոր հագնել։ Մեր ներկերը, երեխաներ, բացի ուռող լինելուց, նրանք անգամ, գիտեք ինչ են։ Գիտես ինչ են։ Լույս են տալիս, կոչվում են ֆոսֆորատիպ։ Իսկ եթե չչորացնենք, ի՞նչ կլինի։ Ուղղակի ոչինչ չի ստացվի, այլ կփչանա մեր նկարը։ Այսքան աշխատանքը եւ էլ չեն կարողանա երբևիցե կրել այն։ Լավ, իսկ մենք շարունակենք մեր աշխատանքը։ Ես կարող եմ օգնել։ Իհարկե կարող ես, Տաթևիկ, խնդրեմ նարնջագույնը վերցրու եւ այս հատվածը մազի ներկի։ Ապրես, Տաթևիկ, շատ լավ է ստացվում։ Շարունակի։ Այս հատվածն է պետք է եզրագծես։ Եվ նմանատիպ եզրագծեր գծելուց հետո երեխաներ արդեն մեր նկարը պատրաստ կլինի։ Ահա եւ վերջ, երեխաներ, պատրաստ է մեր նկարը։ Ահա այսքանը, երեխաներ, ցտեսություն։ Բարև ձեզ, սիրելի փոքրիկ հեռուստադիտող բարեկամներ։ Այսօր մեր հյուրն է Թամարա Մինասյանը։ Թամարա Մինասյանը։ Մենք Թամարա Մինասյանի հետ կպատրաստենք աղցան, որը կոչվում է խառնաշփոթ։ Խառնաշփոթ աղցան։ Իսկ մեզ ինչ է հարկավոր։ Վարունգ, զեյթուն, եգիպտացորենի հատիկներ, գարող, երշիկ եւ թթվասեր։ Ահա, իսկ ի՞նչն ենք ամենաառաջինը կտրատելու։ Կարող ենք վարունգը կտրատել։ Սկսենք վարունգից։ Իսկ ես երշիկից։ Շատ լավ։ լցնեմ այնտեղ։ Այո, բոլորը մեկտեղ, մեկ անգամ։ Դե, մոտեցրեք ինձ այդ մեծ ամանը, որպեսզի ես լցնեմ։ Շնորհակալություն։ Վերջ, իսկ հիմա ինչ անեմ։ Կտրատիր, ինձ օգնիր։ Ձեզ օգնեմ։ Ահա, վերցնեմ զեյթուն։ Ա, այդքան ամբողջը պետք է կտրատենք։ Իհարկե։ Շատ լավ։ Թամարա, Այո։ Իսկ ինչու հենց որոշեցիք մասնակցել Բում Բումիկ խոհանոցում։ Նախ որովհետև հեռուստատեսությունը շատ եմ սիրում, միշտ երազել եմ լինել հեռուստատեսությամբ, երևալ հեռուստատեսությամբ, իսկ խոհանոց առավել ևս շատ եմ սիրում, որոշեցի համատեղել երկուսը։ Ա, իսկ դուք տանը շատ համեղ ուտեստներ եք պատրաստում։ Այո, կարելի ասել երկրորդ դասարանից պատրաստում եմ։ Սա նույնպես պետք է լցնենք մапսեի մեջ։ Թամարա, իսկ դուք աշխատում եք։ Այո, ես աշխատում եմ, մասնագիտությամբ վարսահարդար եմ։ Ա, ստյուրիկ, մի խանգարիր մեզ, խնդրում եմ։ Գնա այստեղից, հեռացիր, ասեք թող սկյուրիկը գնա։ Չեմ կարող, որովհետև սկյուրիկը նույնպես ուզում է ուտել։ Հա, բայց դեռ պատրաստ չէ, չէ՞։ Դեռ ոչ։ Սկյուրիկ համբերի։ Սկյուրիկ համբերիր։ Իսկ հիմա ի՞նչն ենք կտրատում։ Հիմա կտրտելու բան չկա, սա պետք է լցնել մեջը։ Դա առանց կտրատելու, սպասեք կտրատենք։ Սկյուրիկ, դու նորից եկար։ Գնաց սկյուրիկը, վերջապես, նորից կտրատ։ Ահա, ամբողջը պետք է կտրատենք։ Այո։ Դուք շարունակեք կտրատելը, իսկ սկյուրիկ, արի, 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 մեզ մոտ։ Իսկ սկյուրիկին կտանք Բում Բումիկ ամսագիրը, որպեսզի նա ընթերցի և մեզ չխանգարի, մինչև վերջացնենք։ Խնդրեմ, սկյուրիկ։ Ահա, վերջացնում ենք եգիպտացորենի հատիկները, լցնում ենք այ այստեղ։ Իսկ քեզ քո մասնագիտությունը դուր է գալիս։ Այո, իհարկե, շատ է դուր գալիս։ Դա չենք կտրատելու։ Ոչ, հարկավոր չէ կտրատել։ Հարկավոր չէ։ Լավ։ Ավելացրեցինք թթվասերը մինչև վերջ, չէ՞։ Իսկ հիմա ինչ պետք է անենք։ Այս գդալով ու խառնում ենք ամբողջը։ Վերջ, արդեն պատրաստ է։ Այո։ Այո, սկյուրիկին կանչենք գա ուտի։ Այո, սկյուրիկ, կարող ես գալ։ Սկյուրիկ, եկեք երկուսով կանչենք։ Ահա, սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մեր աղցանը սպասիր, սկյուրիկ, փոքրիկներին ցույց տամ, նոր տամ քեզ։ Սիրելի փոքրիկներ, տեսեք ինչպիսի գեղեցիկ աղցան ենք մենք պատրաստել։ Եթե դուք էլ ցանկանում եք մասնակցել մեր խոհանոցային էջիկին, ապա զանգահարեք 49 99 49։ Կարդացեք Բում Բումիկ ամսագիրը և կիմանաք շատ ու շատ հետաքրքիր բաներ։ Իսկ մենք ձեզ ասում ենք հաջողություն։ 1, 2, 3, 4, 1, 2, ողջույն փոքրիկ իմ հեռուստադիտողներ, փոքրիկ իմ բարեկամներ։ Այսօր մենք սովորելու ենք հատկապես աղջիկների համար մի գեղեցիկ շարժում։ Նազանք, աղջիկներ, պատրաստվեցինք։ Ես եկա, հա, հա, Բարև ձեզ։ Օրիորդ։ Օրիորդ։ Արշալույս։ Արշալույս։ Ինչ շարժում ենք սովորելու տղաների համար։ Տղաների համար տղաներն էլ պետք է սովորեն, բայց այս շարժումը հատկապես շատ անհրաժեշտ է աղջիկների համար, պարոն Բում։ Իսկ ես կարող եմ փորձել աղջիկների համար այս Կարող եք, կարող եք, եթե Դե, սկսենք, լավ։ Օրիորդ, օրիորդ, օրիորդ։ Օրիորդ Արշալույս։ Արշալույս։ Շատ շնորհակալություն, պարոն Բում։ Ահա։ Սկսեցինք։ Սկսեցինք։ Ահա։ Սկսում ենք ոտքերից, ինչպես դուք արդեն գիտեք։ Այո, ոտքերից։ Ոտքերից։ Ահա։ Ձեռքերը դրեցինք։ Որտեղ։ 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 Արդեն պետք է սովորած լինեք։ Գրպանները։ Ոչ, չէ, Որտեղ։ պարոն Բում, գոտկատեղին։ Գոտկատեղին։ Ահա։ Ահա։ Ոտքերը միասին։ Փոշիկի մեջ։ Չէ, չէ, չէ։ Չէ, փոսիկի մեջ չէ։ Կրունկները միասին։ Միասին։ Մի քիչ ոտքերի արանք։ Բացը, ոչ թե այսպես ենք անում, այսպես։ Այ, այ։ Ահա։ Գնում ենք։ Մենք գնում ենք դեպի որ կողմ, ահա, աջ, աջ, ահա, կից քայլով, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, ապա ձախ 2, ոտքի թաթը դրվում է մյուս ոտքի կրունկի մոտ, թաթը կրճատված, պարոն բուն, ահա, ոտքերը ձիգ։ Ձիգ։ Ահա, հիմա ոտքը փոքր պլիեով աջ ոտքը գալիս է մյուս ոտքի թաթին զուգահեռ, 1, 2, թաթի վրա է դրվում, պարոն բուն։ Թաթի վրա։ Ահա, մարմնի ծանրությունը ձախ ոտքի վրա է։ Ձախ ոտքի վրա է։ Ապա նորից ոտքը տանում ենք և դնում ենք մյուս ոտքի կրունկի մոտ։ Ահա։ 3, 4։ Գնում ենք նորից դեպի աջ։ Աջ։ 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4։ Փոքրիկ պլիեներ կա, պարոն բում։ 3 ձգվեցինք, նստեցինք, ձգվեցինք, 3, 4, 1, 2, 3, 4, 1, 2։ Պարոն բումը փոքրիկ հանդիսատես, մի քիչ արագ է անում։ Հա, և պրոֆեսիոնալ, հա։ Այո, դուք նայեք ինտեղ։ Դեռ հին Եգիպտոսում ես փարավոններին սովորեցնում եմ հայկական ժողովրդական պարեր, չեք հավատում։ Անկեղծ եմ ասում, գնացինք։ Հիմա ավելացնում ենք նաև։ Ահա, ահա։ Ավելացնում ենք։ Նաև ձեռքերը։ Ձեռքերը։ Ձեռքերը ներքևից գնում է դեպի աջ։ Ահա։ 1, բարձրանում է կողքից ձեռքը, աջ ձեռքը երրորդ դիրք։ Ահա։ Մյուս ձեռքը, եթե այսպես, սա հինգերորդ դիրքն էր, ճիշտ է։ Ճիշտ է։ Մի ձեռքը եթե դա իջեցնենք և ափը դարձնենք դեպի դուրս, բայց հիմա մենք նաև ավելացնում ենք գլուխ, փոքրիկ բարեկամներ։ Երբ որ ձեռքը բարձրանում է և պտույտ է կատարվում, գլուխը նայում է ձախ ձեռքի արմունկի վրայից, հայացքը դեպի ներքևում, պարոն, ձեր ձեռքի։ Մեր ձեռքի, ահա։ Հիմա երբ ձեռքերը դառնում է դեպի առաստաղը, պտույտ է կատարվում, ինչպես դուք եք ասում, նայում ենք վերևի առաստաղը։ Այո։ Եվ նորից այսպես։ Կարող եք արդեն փորձել։ Կարող ենք փորձել։ Գնացինք։ Ապա ձեռքերը և ոտքերը միացնում ենք իրար։ Գնացինք։ 1, 3, Դուք 4։ տեսաք, թե ինչքան գեղեցիկ էին կատարում մեր ստուդիայի սաները այս շարժումը, ինչքան նազանքով էին կատարում։ Իհարկե։ Stay tuned, փոքրիկ իմ հեռուստադիտող։ Կհանդիպենք։ Իհարկե կհանդիպենք։ Բում Բումիկ շոու։